Kanaska tartuisi, kas viie vabalt isalt, et nii maas võtsid saada. Paari laavu ma tulin, sõtjaran. Asi sen, võtš mi, võtšišta asen, mikič hoogi hatvad metsanum ar, inferi nere čartanapeti het, inči enk meng, optasac hoogzi ču, de kanu ar čartanapet aink e masna gitsun iran, abdi di, pata enk stac. Եթե ինչ որ մեկը կարա ասի, որ սա հնարավոր չի հնարավորի ասեն, սրա հինը, սա ձևափոխվեց նախ տարվայի համեմատա, որ ավելի նույնիսկ մեծ տարածք է զբաղացնում, եթե ստեղ սենց կտրվածքները դրա մասին դիտեք, ասում դետոնային գիծը, այսինքն դիզայնի համար նույնիսկ դիզայնի համար ասի, բայց հողային տարածքը մեծացել է դրա շուրջ. Ես մի ամիս առաջ այնտեղ ականատես եմ եղել, որ այնտեղ ամբողջությամբ հող ա եղել, այսօր արդեն 10 միլիոնով պատկած եմ, ես ականատես եմ եղել։ Ճիշտ եք ասում, ես հեսա հաստատեմ ձեր բառերը ասեմ ինչ է։ Ուրեմն, քանի որ այնտեղ ջրա հեռացման խնդիր ունենք, ջուրը կուտակվում էր, փչանում էր, որ նորից մյուս տարի էլ կարիք չներ, մենք մոտավորապես միեսքան բարձացրել ենք, նայեք այս հատվածը նոր լցրել է, ինքը ցածր էր, չէ՞, ավելի ստեղից։ Աստեղ լցվում է հող, շեբեն, այն ինչ որ, այն որ այս տարածքում է կամ վերվելա պիտանի բան չի։ Այդ հողի վրա նոր բետոն արվում։ Եթե 8 մետրանոց որ պետք է բացասեմ, օրինակ 8 մետր բետոն չեն լցնում։ Ես գիտեմ, ինչ որ համապատասխան բաներ են։ Բայց դուք դեռ չեք կարողանում, որ այստեղ բանը, դուք ոչ մի ձևափոխում։ Մի բան ես ասեմ, դուք կարող եք ձեր նեի նկակ, ես ձեզ 5 տարիներից, 5 անցյալ տարվանից, 8 տարվանից ֆոտոներ ձեզ ուղարկում եմ, որպես քաղաքացի, եթե ձեզ հետաքրքիր է։ Դրական միջոցների ուղարկել, եթե ձեզ հետաքրքիր է, ես ձեզ կարող եմ ուղարկել, թե ինչ ձևով է եղել, կամ կարող եմ հրավիրել մեր գրասենյակ ֆոտոները ցույց տամ։ Ինչ ձևով է եղել, ուտեղ եղել է հող, որը մենք ծածկել ենք, թե չի եղել։ Յուրաքանչյուր մարդ, ովքեր ջազը սրճարանից ուտ տվել են, մոտակա 9 տարիստեղ, իրանք շատ լավ պատկերացնում են։ Այդ մարտիկ, այդ ցանկացած կետը, որ հիմա բետոնը տեսնում, իրանք այդտեղ սեղանատով դրած նստել են, օգտվել են այս սրճարանից։ Ցուցանակը հասկացան, որովի օրենքով սահմանված կարգով երբ ցուցանակ։ Որ ցույց չասեմ, վաղը չեմ ուզում, հնարավոր է վաղը։ Վաղը չեմ ուզորը կան վաղը։ Հա, ես չեմ ասում, սա շինթուլտություն չի, սա բարելավում է։ Բարելավում է։ Մենք արդեն 2 ամիս է դաձել։ Իվանյան, ուրեմն տեսեք, որպես իրազեկում։ Այդ ինչ եք ուզում։ Այսինքն չպատասխանեմ ձեր հարցին։ Չէ, մի ռոպե, 2 ամիս է, մենք այդ հարցադրումն արել ենք, որ ես սկզբում դուք եք եկել, ճիշտ եմ։ Այո, որ ցուցանակ կա։ Այն վաղ որ եկել եք ցուցանակ կա։ Այդո մի հատ բան, անիմաս ցուցանակ եք վերել, գիտեք, դա ցուցանակ ես չեմ համարում, դա անիմաս ցուցանակ է, որի վրա նշ։ Չէ, կարամ գնամ նկարել։ Ցուցանակը ո՞նց է պատկերացնում շինարարության պրոցեսը, սա է սաղուտը։ Այո, շին նախագիծն եմ պատկերացնում, պատկերացնում ամիս ապսակի։ Ասեք տեղը շին նախագիծներ են կպցնում։ Այո, եթե դուք… Ինչ որ մի տեղ կենց պատկերացնում։ Այո, բոլոր տեղերում այդպես է, բոլոր որտեղ շինարարություն ար պատարվում, իշտ թաքցրած արինում, նախագիծ, իսկ ձեզվով նախագիծ չկա, դիզայն անդամել է, ատորներով… Այսինքն, որ շենք են սարկում, ես որպես քաղաքացի շատ եմ տեսել, շենք ա կարություն շենքը, շենքի դիզայնը, ասած թե ինչ արտաքին տեսքա ունենալու շենքը ավարտել է։ Նախագիծը պետք է փակվի։ Փակվում է փողոցում։ Այո, այո, նախագիծը փակվում է, որպեսզի հարուստը տեղի ունենա։ Դե դա չէ, արդեն հասկացա, մեր ցուցանակի վրա պետք է ավելացվի, մեր ցուցանակի վրա պետք է ավելացվի ավարտման ժամկետը, պատվիրատու կապալարը ճիշտ է։ Դուք օգնեցիք ինչա, օգնեցիք, արդեն ասեցի։ Վաղը չեմ մյուս օրը, ամեն օրը դա, վաղը չեմ մյուս օրը դա, եթե ծուցանակի վրա այս կոտերից որոշ բան է, մեջի բան է, եկե պայմանավորվենք սկսկը, դա դադարեցվի շինարարությունը, միջև չէ, ընկեր ջան, ուրեմն մի ոպե հիմա, եթե ես սկան հարգանքով, որպես քաղաքացի ձեր հետ խոսում հասկանում եմ, դա ճիշտ է, որ դուք իրավունք ունեք, թե ինչ-որ բան դադարացնել։ Ես չեմ դադարել։ Հա, համաձայնեք։ Չէ, հիմա ես ոչ մի ես ձեզ օրենքն եմ տալիս։ Հասկացա, ես լսեցի, ձեզ շատ շնորհակալ եմ օրենքը տվեցիք, եկեք ավարտենք ես քանով խոսակցությունը։ Բայց դեղ էլի իրավախախման կետեր կա, որոնց առաջանալու են, հարկե ոչ։ Լավ, շատ շնորհակալ եմ։